Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեկնել է երկօրյա արձակուրդ։ Հայաստան այցելած ՌԴԱ գնահարար Լավրովը նշել է, պատրաստակամ են աջակցել Երևանին եւ Բաքվին հասնելու լիարժեք խաղաղության։ Արարատ Միրզոյանն էլ ընդգծել, որ չեն պատրաստվում վերաֆորմատավորել դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Առաջարկվում է վճարել 24 միլիոն դրամ եւ ծառայել 1 ամիս կամ 18 միլիոն դրամ ծառայելով 4 ամիս։ Կառավարությունը հավանություն է տվել նախագծին, հարցը կքննարկվի ԱԺ-ում։ Սերժ Սարգսյանը չի բացառել, որ իմպիչմենթի դեպքում իր թիմը պատրաստ է սատարել նաև Ռոբերտ Քոչարյանի կամ նրա որևէ թիմակցի թեկնածությանը։ Մինչդեռ Քոչարյանն ավելի վաղ պնդել էր, այդ գործընթացն անլուրջ է։ Այսօր դպրոցներում հնչում է վերջին զանգը։ Քննչական կոմիտեի շենքերից մեկից չհրկիզվող պահարանից հափշտակել են որպես իրեղեն ապացույց պահվող 590,000 ԱՄՆ դոլար, մեկ անց ձերբակալվել է։ Թրամփը եւ Պուտինը հեռախոսազրույց են ունեցել, քննարկել Ուկրաինայի հետ բանակցությունները, հրադադարի եւ պատերազմն ավարտելու հնարավորությունները։